մենք հստակ այս պահին գումարի չափ ես չեմ կարող ասել, այս պահիդրությամբ հայտնի է միայն, այսինքն հրապարակվել է մի պայմանագիր հստակ գումարով, մյուս աշխատանքների մասով կոնկրետ ամանորյա տոնավաճառի հետ կապված, այս պահին ճշտման աշխատանքներ են իրականացվում, թե կոնկրետ մենք գնահատում ենք ինչ մասշտաբի անենք, ինչ մասշտաբի չանենք, դրա համար այս պահին հստակ գին չեմ կարող ասել, բայց ինչ կարող եմ ասել, որ ինչպես նախկինում ու ինչպես պարզա, չի կարող լինել որպես պայմանագիր, որի մասին հանրությունը չի մնա, այդ գումարը հայտնի չլինի։ Այս պայդրությամբ ես կխուսափեմ շատ կոնկրետ թիվ ասելուց, որտեվ հիմա այս պահին ինչ թիվ էլ ես ասեմ, մի 10 անգամ էլ ասեմ, որ դա դեռ նախնական է, հետո այդ թվից ինչ շեղում էլ լինի, ասելու են ձեր նախապես հայտարարած թիվը ու այս թիվը իրար հետ այս կամ այն կերպ չի համապատասխանում, դրա համար ու տենց կարևորությունն էլ ճիշտ ասած չեմ հասկանում, այս պահին անպայման թիվ ասելու են պայմաններում, որ միշտ դա մեկա լինելու է հրապարակային ինֆորմացիա, այսինքն գաղտնի պահելու ինչ-որ տարբերակ չկա։ Տեսեք, նույնի կրկնությունն է լինելու այն սարքավորումները մենք նույն լոկացիաներում օգտագործելու ենք, բացառությամբ մի լոկացիայի անցած տարի համալիրի աստիճանավանդակի զարդարանք ենք ունեցել, որը ցավոք սրտի մենք նկատեցինք, որ շատ քաղաքացիներ գուցե այնտեղ շատ չտեսան, ինչքան օրինակ Մաշտոցի պողոտան, ինչքան նույն հանրապետության հրապարակը, իմ համար տենց մի քիչ անձնապես էլ է ցավոտ, որտեվ ճիշտ ասած ամենա իմ համար սիրելի այդ զարդարված լոկացիան ճիշտ ասած հենց համալիրն էր, ու անցած տարի դա էլ եմ ասում ուներ պատճառ, որտեվ համալիրում պետք է անցներ մանկական ევրատեսիլը, այդ նույն սարքավորումները բնականաբար այն տարբերությամբ, որ 2023 թվի դեպքում ուրեմն դեպքում 23-ի փոխարեն լինելու է 24 թիվը, մենք զարդարելու ենք այլ լոկացիա, այս պահին դրա ընդրությամբ փուլում ենք ճիշտ ասած, բայց սարքավորումները, այո, մեծ հաշվով բարև ձեզ, իրականցվելու են, նույնը նախատեսում ենք, ինչ էր նա լինելու նորություն, նոր ձևի և նոր որակի Christmas market կոչվածը կամ ամանորյա տոնավաճառն ենք ունենալու, ու ես կարծում եմ ամեն տարի մենք գնալով պետք է արդեն այդ լոկացիաները ընդլայնենք, որովհետև Երևանը դա միայն կենտրոնը չի, իհարկե բոլոր քաղաքներում առաջին հերթին ամենաճոխ ձևով զարդարվում է հենց քաղաքի կենտրոնը, որովհետև նաև թե քաղաքացիների, թե զբոսաշրջության համար դա ամենագրավիչ վայրերն են, բայց մենք պետք է կամաց-կամաց հասնենք նրան, որ պայմանական Շենգավիթ վարչական շրջանում, նոր-նոր վարչական շրջանում և մյուս վարչական շրջաններով մեր քաղաքացիները նոր տարվա շունչը զգան նույնքան ուժգնությամբ և նույնքան կարևորված իրանց զգան, ինչքան կենտրոնի բնակիչները։ Կկրկնեք ուղղակի բերը։ Շնորհակալ եմ այդ հարցի համար, տեսեք, մենք անցած տարի էլ այդ նույն օրակարգը ունենք, ըստ էության գաղտնիք չէ, որ Հայաստանի Հանրապետությունը արդեն ոչ առաջին տարին ապրում է անվտանգային լուրջ մարտահրավերների առկայության պայմաններում, բայց մեր մոտեցումը այս հարցին հետևյալն է. Ամանորը և տոնակատարությունները, որ անում են, առաջին հերթին դրա շահառուները, իհարկե բոլորս ենք, բայց առաջին հերթին դրա շահառուները հենց երեխաներն են։ Մենք չենք կարող երեխաներին ասել, երեխաներ, սպասեք, մի մեծացեք, ձեր մանկությունը մի պահ սառեցրեք, անվտանգային խնդիրները կվերանան, նոր այդ պահից կշարունակենք։ Հիմա են այդ մարդիկ իրենց մանկությունը ապրում, ու պետքա այդ մանկությունը լինի վառ, ու եթե կուզեք, բայց միայն երեխաները չէ, մենք բոլորս դրա կարիքը ունենք, որովհետև շարունակաբար ծանր տրամադրության, կորուստների, այդ զրկանքների, որը մեր հանրությունը կրում է, պետքա նաև այդ հանրության կյանքում լինեն վառ կետեր, և դուք երևի հասկանում եք, որ պոպուլիստական տեսանկյունից, քննադատությունից, խուսափելու տեսանկյունից, թերևս ձեր ասած մոտեցումը որդեգրելը ավելի հեշտ էր, ավելի դժվար է անել այդ քննադատությունը լսել եւ այլ, բայց ես նաեւ հավատացած եմ, որ նաեւ Արցախի ժամանած մեր բարեկամները, մեր քույրերը, մեր եղբայրները եւ երեխաները այդ տոնակատարության կարիքն ունեն, ես մշտապես եմ այդպես մտածել, այո, լինում են օրեր, ժամեր, հենց կոնկրետ երբ որ դա տեղին չի լինում, բայց ամանոր ամեն տարի դա ամբողջ աշխարհով նշվող ըստ էության տոնակատարություն է, և եթե կուզեք, ես նաև կարծում եմ, որ
երկրի կապվածության, երկիրը սիրելու, երկրի համար պայքարելու ցանկությունը նաև հենց բխում է այդ երկրի, այդ կոնկրետ քաղաքի քո բնակավայրի հետ ունեցած լավ հուշերից, վառ հուշերից, եւ մենք կարծում եմ այդ լավ հուշերը եւ վառ հուշերը պետք է ապահովենք։ Շնորհակալություն հարցի համար, դուք մի փոքր կիսատ եք մեջբերում իմ անցած տարվա պատասխանը, որովհետև իմ անցած տարվա ձեր չեմ հիշում ձեր կամ գուցե այլ գործընկերոջ հարցինի պատասխան, թե կոնկրետ ինչու է գնման ընթացակարգը մեկ անձից գնման միջոցով իրականացվել, առաջին ինչը ես ասել եմ, որ մշակութային միջոցառումների իրականացումը մեր օրենսդրության դեպքում թույլատրվում է, կոնկրետ մշակութային միջոցառումների դեպքում դա իրականացել, եւ նոր երկրորդ հերթին նշել եմ Եվրատեսելի հանգամանքով պայմանավորված հրատապությունը։ Հրատապության հարցը տվյալ այս տարվա դեպքում չեմ նշի հասկանալի պատճառներով, բայց ոնց որ Ամանորը կար, այդպես էլ շարունակում է մնալ մշակութային միջոցառում, եւ ձեզ ասեմ, որ տարբեր ընկերություններ մշակութային միջոցառումների կազմակերպման ոլորտում Հայաստանում գործունեություն են ծավալում, եւ ամեն անգամ, երբ որ եւ հաճախ մշակութային միջոցառումները ոչ միայն մեր կողմից, տարբեր այլ գերատեսչությունների կողմից հենց մեկ անձի գնման ընթացակարգով են իրականացվում, եւ ես առնվազն տենց հանրային հասունացած բողոք կամ այդ համայնքից բողոք, որը ինչ որ կոնկրետ ընկերություն ոչ մի դեպքում, ոչ մի պայմանագրի հնարավորություն չի ստանում, չեմ լսա։ Այսինքն այդ շատ են մեկ անձից գնումները միգուցե մշակութային միջոցառումների, բայց այդ պայմանագրերը հաճախ կնքվում են տարբեր ընկերությունների հետ։ Բնականաբար որոշակի մշակութային միջոցառումների հարցում որոշ ընկերությունները ավելի հմտացած են, որոշները ավելի ոչ, բայց նույն օրինակ Ամանորյա տոնավաճառի մասին, որի մասին ես խոսեցի եւ կարող առաջիկայում կնքվել պայմանագիր, ես դες վստահեցնում եմ, որ նույն Սինեմարտ ընկերության հետ պայմանագիրը չի կնքվելու, եւ այո, ես հասկանում եմ, ինչ եք դուք այլ գործընկերներ այդ մեկ անձից ընթացակարգի վրա անընդհատ սևեռվում, բայց ես արդեն դրա մասով պատասխանեցի, եթե թույլ կտաք մի խնդրանք հորդորել ես հնչեցնեմ։ Տեսեք, մեկ անձից գնումը մրցույթը, դա ընդամենը գնման ձևերն են, դրա ոչ մի ձև ոչ երաշխավորումա, ոչ բացառումա պայմանագրի կամ ծառայությունների որակյալ կամ անորակ մատուցումը։ Օրինակ ես ձեզ անցած տարի եմ այդ օրինակը բերել, այս տարի էլ կարող եմ այդ օրինակը բերել, որ մենք ունեցել ենք տարի կամ դա կամ 19-ից 20-ներ կամ 21-ից 22-ի ամանորը, հստակ էս պայն չեմ հիշի, երբ որ օրինակ ամանորյա գլխավոր տոնածառի տեղադրման աշխատանքները հայտարվել էր մրցույթ, շայել էր մի կազմակերպություն, եւ տեղադրելուց հետո հաջորդ տարի, երբ որ արդեն անցած տարի դա տոնածառը տեղադրելու հարց կար, ժամանակին, եթե չեմ սխալվում, 80 միլիոն դրամով գնված տոնածառը արդեն այնպիսի վիճակում էր, որ մեծ կասկածի տակ էր, դա կարող է տեղադրվել, թե ոչ, որովհետև նախորդ կապալարուի կողմից տեղադրվել աշխատանքը կատարվել էր անբարեխիղճ, շատ դետալներ վնասվել էին, ջարդվել էին, եւ մենք նաեւ որոշակի աշխատանքներ եւ գումար ստիպված ենք եղել ծախսենք, որպեսզի դա վերականգնենք։ Հիմա այս օրինակը ինչու եմ բերում, որտեվ այդ կապալարուն ընտրվել էր մրցութային ընթացակարգով։ Իմ հորդորը ձեզ այն է, որ ֆիքսելուց բացի, թե ինչ ընթացակարգով է իրականացվում մրցույթը, դուք հետևեք նաև, թե ինչ որակով է ի վերջո կատարվում են աշխատանքը, որ այս կամ այն ընթացակարգով մեկ անձով թե մրցույթով կապալառուն շահեց։ Ի վերջո ընթացակարգը կարևոր է, բայց հիմա կա փաստ, քաղաքը ծախսում է X գումար, X ծառայության դիմաց։ Շատ հաճախ քննարկվում է մենակ այդ ընթացակարգը, բայց պետք է քննարկվի լավ, ի վերջո այս գումարը, որ տրվեց, ինչ որակի ծառայություն մատուցվեց դրա արդյունքում։ Օրինակ ես անցած տարվային կազմակերպության մասով, որ անցած տարի է իրականացելու, այս տարի էլ վստահ եմ բարեխղճորեն իրականացնելու է, բովանդակային ոչ մի խնդիր չեմ լսա, այսինքն ոչ մեկ չասեց, որ գիտեք, գեղեցիկ չէր կամ որակով կատարված չէր, անընդհատ անջատվում էր, չէր միանում լույսերի, իհարկե որոշակի վթարներ ընթացքում ունեցել ենք, դրա համար պայմանագրում նաև ընթացիկ սպասարկումն է ներառված, չգիտեմ, անցկերը խոստացակ, որ կազմակերպությունը կփակի, չփակեց, այսինքն այդ կազմակերպությունը ընտրվել է մեկ անձի ընթացակարգով, բայց իր պարտականությունները բարեխղճորեն կատարել է,
Ես չեմ ասում, եկեք մեկանձից չխոսենք, ճիշտ հասկացեք, բայց եկեք նաև բովանդակության մասին խոսենք, ինձ թվում է դա կարևոր է։